մի բաժակը իրան դառնում ես մի քանի բաժակներ, միջոց օգտագործել ես ու դնել ես լոգանքը ընդունելու, երբ դուրս եկի ոտքը սայտագել էր, ունգել էր ցած։ 20 օրեր անց է մահից ու ժամին զանգեցին դուրս իմ բնակարանից։ Ժամանակին է իրանք են ինձ տնից հանեմ երեխեքիս հետ։ Ահա որ վարժքն է, 3-րդ դասան է ավարտել, թե 4-րդ, ընդհանրապես ոչ մի բան չունի, որպես աղջիկական պապիրոսը բերանը։ Հիվանդ հալիս, թողել եմ ինքը գվայել է 10 տարի ու հլը անշնորհակալ ես ինձ։ Երեխաները տշտել են, որպեսի ինձ դուս վտարեն։ Պայքարող մենություն, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից դարձ։